20-րդ դարասկզբի այդ վաճառագործության մասին չի դադարի խոսել այնքան ժամանակ, մինչև որ մեղավորները կընդունեն 1915 թվականի իրենց կատարած հանցանքը։ Թող այնքան ապրի մեր հողագունդը, որքան ապրում է մեր ժողովուրդը, 1000 տարիներ ու 1000 դարեր։ Այսօր Ալավերտու Եվրոպական քոլեջի ուսանողները 1915 թվականի մեծ եղեռնի զոհերի հիշատակին նվիրված իրենց միջոցառումն սկսելուց առաջ մոմեր վառեցին զոհերի հոգու հանգստության համար, այնուհետև միջոցառման բոլոր ներկաների հետ միասին մեկ րոպե լռությամբ հարգեցին նրանց հիշատակը։ Մարգարիտա Սարեբեկյանն այն երիտասարդներից է, ովքեր հայոց ցեղասպանության զոհերին հիշում են ոչ միայն եղեռնի տարելիցին։ Միշտ կարելի է նրանց հիշատակը մեր հոգում բարձր պահել, միշտ կարելի է հիշել ու աղոթել նրանց հիշատակի համար։ Մենք դատապարտում ենք այսօր թուրքերին եղեռնի համար, հիշում ենք հայոց ցեղասպանությունը եւ դա հիշվելու է դարեց դար։ Այսօրվա մեր միջոցառումը միջոցառման ժամանակ ուզեցանք մեր ուսանողության հետ միասին ապացուցենք, որ իրենք ոչ միայն այդ 1.5 միլիոն անմեղ զոհերի ժառանգորդներն են, այլև հայ ժողովրդի հզոր ապագայի ժառանգորդներն են։ 1.5 միլիոն անմեղ զոհերին մենք մոռանալ չենք կարող, սակայն այս ցավալի հիշողությունների հետ միասին հայ ժողովուրդն իր պատմության մեջ բազմաթիվ հաղթանակներ է ունեցել։ Իրավաբան Սասուն Խեչումյանը, ով նույնպես ներկայ էր ուսանողների միջոցառմանը, կոչ արեց նրանց չանտեսել նաև մեր պատմության հաղթական էջերը։ Դիմացում ենք ունենք մայիսի 8, այսինքն Շուշի ազատագրման ներզարթունքը, դիմացում ունենք մայիսի 28, դիմացում ունենք սեպտեմբերի 21 կամ հուլիսի 5 մեր համալադության օր, խնդրում եմ դա ավելի մեծ սիրով ու ավելի մեծ շուքով, որպեսզի մեր ու մեր սերունդների մեջ ոչ թե մնա այդ ցավն ու հիշողությունը ընկրկված վիճակը, այլ ընդհակառակը մեր պայքարը մինչև վեր։ Լուսինե Փարսադանյան, Արմեն Հովսեփյան, Լուրեր։